Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսող խավարի ծված կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած պատաղիչ ճանադիր Ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Բարեկամներ, Մեսրոպյան Այբենի Գաղտնիկները հաղորդաշարը իր հերթական հանդիպումն է կայացնում Շուշիի շրջանի Խաչատուր Աբովյանի անվան աշխարհաբար լեզվի գրավոր խոսքի հեղինակի անվան անունը կրող դպրոցում, որտեղ հավաքված են ուսուցիչներ, տնօրեններ, և կազմակերպել ենք հանդիպումը շրջանի ժողկրտ բաժնի հետ և խնդիր ունենք հաղորդաշարում ներկայացնել Մեսրոպյան Այբենից բխեցված գիտելիքները և կրթական համակարգի հոգեբանության առնչությունները, այսինքն մեկ տարի ավել եթերում հեռարձակվում են Մեսրոպյան Այբենի Գաղտնիկները հաղորդաշարով տարբեր գիտելիքներ բխեցված Այբենից, և այսօր խնդիր ունենք ներկայացնել, ինչով կարող է կիրառական առումը պետք գալ մեզ նորօրյա ճանաչումը կրթական համակարգում, այսինքն ինչ կա ավանդական դասական հոգեբանության գիտության մեջ, այն ինչ որ մենք սովորել ենք մանկավարժության ընթացքում, և ինչ նորություններ է բերում և ինչ հնարություններ են ձեռում մեզ ճանաչելու, որպեսի գիտակրթական գործընթացը դյուրին լինի և արդյունավետությունը բարձրանա պարզապես։ Ուրեմն մենք ունեցել ենք ցավոք սրտի Վաղամերիկ Թորգոմ Սայարտարյան հայ հայորդի, որը կարողացել է բանահավաքել և հավաքել ուսումնասիրել բոլոր ուղղությունները դավանաբանական, հոգեբանական, դավանաբանության, հոգեբանության նաև, գիտական հոգեբանության, և միաբանելով, միավորելով ստեղծել է հոգեբանության ճանաչման ընդհանրական մի գիտություն, և երկար տարիներ ինքը դասախոսում էր ամերիկյան համալսարաններում, և ցավոք սրտի ինքը չկա, և համակարգ, որպես այդպիսին ճանաչողական հոգեբանությունը, ես սկզբից ներկայացնեմ Թորգոմ Սայարդարյանի մոտեցումը մարդաբանությանը, հոգեբանությանը, որը մութ անտառ է ընդհանրապես հողագնդի մարդկության համար, գիտական, ոչ գիտական, բոլոր շրջանակների համար։ Դասակարգվել է հոգեբանությունը մարդկային զարգացման տեսակները, Սայարդարյանը դասակարգել է 4 աստիճանի կատարելության շերտերը հասարակության մեջ, մարդկանց, խմբերի և այլ և այլ։ Առաջին մակարդակում կատարելության աստիճանը դա զգացական մարդիկ են, ովքեր շարժվում են զգացողությամբ, այսինքն մենք ունենալով 5 զգայարան, այդ 5 զգայարանը մեր վրա լինելով, բայց այդ 5 զգայարան արտաքին աշխարհին են, մենք չենք կարող չտեսնել, չլսել, չզգալ, և այդ 5 զգայարանները ազդելով մեզ պայմանավորում են մեր ընթացքը, մեկը ձայն տվեց, մեկը չգիտեմ ինչ ասեց, խոսք ասեց և այլ և այլ, այսինք արտաքին աշխարհն է շարժում։ Կատարելության առաջի աստիճանի մարդիկ, փաստորեն դրանք հասարակության մեջ մեծ զանգված են կազմում, և իրենք նախած ձեռնող չեն, իրենց խնդիրն է, որ իրենց ինչ-որ մեկը բան ասի, ինչ-որ մեկը շարժի։ Մենք առօրյա կյանքում համոզվել ենք, որ առաջատարի լիդերի խնդիրը շատ լուրջ և եզակի է ընդհանրապես, հատկապես ազատամարտի ժամանակ, ակամա այնպիսի առաջատար, այնպիսի հրամանատարներ գոյացան, որ կողքները ապրում են, չենք էլ մտածում, որ այդ մարդկանց մեջ այդ կարգի որակներ կա դրված։ Ինչև է, առաջին մակարդակը զգացական, երկրորդ մակարդակի մարդիկ
կոչվում է գիտակցական։ Այսինքն, երբ որ ազդումը կա, զգացողությամբ իրենք զգում են եւ գիտակցում են ինչ կատարվեց, բայց ազդման աղբյուրին հակադարձելու այդ կատարելությունը չունեն։ Առօրյայում լինում է, երբ որ մեկը մեկին բան ասում, փոխանակ հակադարձի գնում երրորդին ասում, բողոքում, որ այսպես, պակիտես, այն մեկը սենց ասեց, եւ այդ այն մարդիկ են, ովքեր երկրորդ կատարելության սանդղակում են գտնում, շերտում։ Երրորդը դա բանական, երբ որ զգալով, գիտակցելով եւ բանականությամբ տնորինում են իրավիճակ, այսինքն աղբյուրի ազդման հետ երկխոսության են դիմում եւ իրենք իրենց են տնորինում իրավիճակ։ Չորրորդ մակարդակի կատարելության մարդիկ, դրանք հոգեվոր են, այսինքն այն տեսակը, ով զգալով, գիտակցելով, բանականությամբ տնորինելով այդ ամբողջ մեջից, ամբողջ տեսած, ապրած, զգացածից ընտրում է հոգևոր կտորները։ Դրանք շատ քիչ են, այսինքն սանդղո այդ բուրգային կառուցվածք ունի, ինչքան բարձանում է վերև կատարելության աշխանը, այնքան քիչանում են մարդիկ, բնականաբար այդ որակները, հատկանիշեր, կրողները։ Եվ սա վերահամակարգ է հրաշալի եւ վերաբերվում է բոլորին, բոլոր ժամանակներում, բոլոր ազգերին, բոլոր հասարակարգերում, գործուն համակարգ է եւ բնագիտորեն հաստատված իր է։ Եվ շատ կարեւոր է իմանալ մեկ սկզբունք. ցածի ներքևի մակարդակի կատարելության մարդիկ վերևին կանգնածին չեն կարող տեսնել, այլապես իրենք էլ ընդդեմ կլինեին։ Այդ պատճառով կյանք անընդհատ ցույց է տալիս, որ կատարելության հասած մարդկանց միշտ տրորում են, ոտի տակ են արում, միշտ ակամա, այսինքն կատարելության հասածը միշտ ծառայաբար կարողանում է պետք գալ, որպեսի այդ կատարելության ընթացք պայմանավորի եւ հնարավորություն տա մնացածներ կան, մյուսներն էլ հայտնում են այդ մակարդակներում, ինչեր է։ Սա այն հրաշալի պարզագույն համակարգն է, որ գործում է անկախ տարիքի, անկախ հասարակության։ Այսինքն, կամա ակամա մանկավարժությամբ զբաղվելու պարագայում միակ խնդիրը դա ըստ դա հոգեբանություն, այն գիտելիքները, որոնք կրում ենք, դա պարտադիր պայման է, բայց հոգեբանության, մերորյա հոգեբանության եւ դրանց խորքերը չիմանալ, դա նշանակում է մութ հանտարում կամ մութ սենյակում, չգիտեմ, որտեղ կատու չկա, կատու բռնել, սա նման մի բանի։ Հիմա այն գիտությունը, որը կոչվել է հոգեբանություն եւ մանկարժական հոգեբանություն, որը դասավանդվել է, դասական 4 հոգետեսակների է բաժանված, դա շատ կոշտ բաժանում է եւ դա ավելի շատ վարքագծային բաժանումներ են եւ ավելի շատ կենսաբանական հատկանիշերի խմբավորումներ են։ Ուրեմն մենք հնարավորություն ունենք փաստորեն Աիբենը, Մեսրոպյան Աիբենից վերցանել եւ հասկանալ կոնկրետության մեջ անձը, տեսնել ով է ինքը, նախասահմանել իր ընթացքը, այսինքն հատկանիշերին համակարգը ինչ ունի, հոգու տեսակը ճանաչել եւ ենթադրել իր հետոն։ Ինչ է սպասվում, իր կոչումը, իր խնդիրը, դա իդեպ մարդկության համար միշտ եղել է գերխնդիր։ Մենք փորձի էմպիրիկ ճանապարհով ենք միշտ, գլխներից տնում ենք մեկին, հետո ասում ենք ճիշտ չէր, սխալների անընդհատ շարան ու անընդհատ խաբվում ենք, որովհետև պարզապես մարդաբանության, հոգեբանության հիմնարար գիտություն, որպես այդպիսին առ այսօր գոյություն չունի հողագնդի վրա, եթե որից է գիտություն ունի իր Այբուբենը, իր տարերը եւ այլ եւ այլ, հոգեբանությունը որպես գիտություն այդպեսին չկա իր կանոնացված այդ Աիբենով հանդերձ։ Հաղորդաշարի ընթացքում անընդհատ ներկայացվել է պարբերաբար, որ Մեսրոպյան Աիբուբենը դա Աստծո կողմից մարդկությանը ուղարկված ուղերձ է մեր ձեռքով, հայերով, նախ մեզ, հետո մնացյալին, որտեղ բոլոր գիտություններն են թաքնագրված։ Հաղորդաշարի ընթացքում պարբերաբար ներկայացրել ենք օրինակներ, ինչ կերպ, ասենք, պարբերական շարքը Մենդելեևի, որը 1400 տարի հետո ի վերուս տրվեց Մենդելևին, թաքնագրված եւ գրված է մեր Աիբենի մեջ։ Գենետիկ կոդերը դրված են, գրված են եւ այլն։ Այսինքն մենք ի վերջո 405 թվականին ստացանք
Աստծոց ոչ թե տարերի այբուբեն, այլ գաղափարագրերի այբուբեն։ Մեր մեծագույն թերացումներից մեկը գիտական շրջանակներ նա է, որ աղբյուրագիտորեն գոնե ճիշտ չեն վերաբերվել, որովհետև հիշատակման մեջ ասում է ոչ քուն, ոչ արթուն, քանց երազի մեջ մի աջ ձեռք գրեց հայոց այբենի տարերը եւ բացատրեց դրանց հանգամանքները։ Եվ Դավիթ անհաղթը, որը հորքուրի տղա էր Մեսրոպ Մաշտոցի հետ, այն ժամանակ հասկացավ, որ այլ իմաստություններ, այլ ճշմարություններ, եւ այն ժամանակվա բոլոր մեծերին հաղթեց. Արիստոտելիս, Պլատոն, Պիթագորաս, Սոկրատես եւ առ այսօր կոչվում է դա անհաղթ փիլիսոփա եւ այսօր էլ մատենադարանում աշխատություններ է կան Դավիթ անհաղթի, որը չեն կարողանում հասկանալ ինչ ասել այդ մարդը 1600 տարի առաջ, որովհետեւ մտածողության մոտեցումների այլ լեզվեր օգտագործել ինքը եւ սա մեր օրյա իրավիճակն է ներկայացնում։ Այև որպեսի զուգահեռներ անցկացնենք եւ ինչ է ասում եւ ինչով է ինչ է հուշում Մեսրոպյան Այբուբենը եւ ինչ կերպ ճանաչել եւ գործարարության մեջ դնել մեր Այբուբենը, ուրեմն բաղադրված լինելով մարդը մարմնից ու մտքից եւ հոգուց, երեք բաղադրիչից, ուղեղը, միտքը որպես օրգան արթնանում եւ ձևավորվում է հետո։ Սկզբից գործում են առաջի եւ երկրորդ, այսինքն մարմին եւ հոգի երկխոսությունը։ Միտքը տկար է եւ մենք առաջի այդ դիտարկենք, ինչ է կատարվում այստեղ առաջի տարեկանի, նայեք, հոգին եւ մարմինը նույնական ակտիվացում ունեն։ Ուղեղը, միտքը ցածր նիշային ակտիվություն ունի, նոր արթնացող օրգան որպես։ Գնալով հոգևորը նվազում է եւ ակտիվանում է մտավորը։ Մարմնային պահանջը միշտ առաջնային է տարիների ակապակցությամբ առումով։ Մինչև 4 տարեկանը ակտիվանում է միտքը, ակտիվանում է մարմինը, կենսաբանությունը միշտ առաջատար է եւ նվազում է հոգեվորը, ի դեպ, անընդհատ։ 4-ից 5 տարեկան կատարում է շատ տարօրինակ մի բան։ Հոգեբանության մեջ կոչվում է նեգատիվ, այսինքն շրջված հոգեբանության տարիք։ 3 տարվա այդ ձերբերումները, սա պապիկ է, սա ծառ է, սա ջուր է, հա, այդ 4 տարվա ձերբերումները, որպիսի հաստատի նոր մարդը իր համար, ինքը մերժում է ամբողջը։ Շրջված հոգեբանության տարիք է կոչում եւ սովորաբար մայրեր ամենաշատ ծեծում են այդ տարիներին։ Ձերից գնաց, այսում չգիտեմ ինչ եւ այլ եւ այլ։ 4-ից 5 տարեկանում ասում ես գնա ջուր վեր չի գնում, թակում ես, պարտադրում ես, ստիպում ես, սիրաբար իհարկե, կամ բոլոր միջոցները, որպեսի մեծի խոսքը կատարի եւ իրեն հաստատ համոզում ես ազդման որևիցե, որ ինքը փոքր եւ ինքը պետք է գնա ջուր բերի, իր մեջ ամրագրվում է որպես օրենք, այսինքն այդ 1 տարվա ընթացքում ինքը հաստատում է իր 4 տարվա ձերբերումները մարդ։ Սա ինչի եմ հատկանշում, որովհետև այդ տարիներին շատ կարևոր է, եթե որից է երեխա սթրես է ապրել, սուր ազդակներ, վթարներ, չգիտեմ ինչ, դժբախտություն, առողջական, ասենք, վիճակներ, իրենց մոտ մնում է չձևավորված հատված, չճանաչված աշխարհի հատված, չամրագրված։ Դրանք հետո տարիների ընթացքում տեղեկատվական խարանների, շլակների տեսքով սկսում են վնասվել եւ արտահայտվել առողջության տարբեր դրսեւորումներով՝ կենսաբանական, հոգեբանական, մտքային տկարության եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք ակամա գործ ենք ունենում անհատ մարդկանց հետ, որոնց ձևավորման, որպես քաղաքացի, կենսաբանական աճման եւ գիտելիքի ձեռքբերման եւ հոգեոր կրթության ամբողջ այդ խնդիրը տրված է մեր մանկավարժներից առաջ փաստորեն։ Այդ առումով առանցքային կարևոր է այդ 4-ից 5 տարեկան իմանալը
որ այդպիսի բան է կատարում։ 5 տարեկանից նորից շրջվում է եւ շատ ակտիվ սկսում է ճանաչումը, աշխարհաճանաչումը։ Իդեպ, եթե նկատել եք, մինչեւ 4 տարեկանը հարցերով սպանում են։ Այս աշխարհ են եկել, հարցնում են, այն ինչ է, այն ոնց է եւ նույն բանը անընդհատ, անընդհատ, որպեսզի ամրագրեն իրենց մոտ այդ ճանաչումը։ Խոսքային, լեզվային, իմաստային ճանաչում։ Եվ երբ որ ընթացքը դիտում ենք, նայում ենք, անընդհատ առաջնային է փաստորեն մարմնային այս կարմիր գիծը, անընդհատ կենսաբանություն առաջընկած է։ Միտքը եւ հոգեւորը հարակից են։ Եվ 6 տարեկան սրանք գալիս համարյա հավասարվում են։ Ակտիվանում է միտքը, ակտիվանում է հոգևոր եւ զորավոր վիճակում են եւ 7 տարեկանում միտքը առաջնային է, մարմինը միջին եւ հոգևորը անկյալ վիճակում։ Այսինքն միտքը առաջանում է մարմնի եւ հոգու պահանջներից։ Որպես նոր արտնացած օրգան նոր ձևավորված, իսկ միտքը դա իրավիճակի հետ հարմարեցնելու համար է մտածողությունը։ Մենք սովորաբար սխալ ենք վերաբերվում, երբ որ ասում ենք, ասենք շատ բան իմացությունը դա մարդու կատարելության մասին է խոսում։ Այդպես չի։ Եվ Աստվածաշնչով, դավանաբանական արժեքների եւ բնագիտական առումով միտքը, մտածողությունը գործիք է։ Կատարյալ մարդը նա է, ում հոգին խաղակ է։ Եվ որը կարողանում է մտքի տնորինությունը մտքին ենթարկել իրեն։ Այսինքն հոգին է կառավարում մտքին։ Եվ կենսաբանական առումով միտքը, մտածողությունը, գանգատուփը ձևավորվում է 7 տարեկանում, ավարտվում է ձևավորումը 7 տարեկանում։ Դա աշխարհի ամբողջ գիտական աշխարհը ամրագրել է Սեո Սպիտակի վրա, որ դա այդպես է։ Եթե ավելի վաղ կանոնացված գիտություն ես մատուցում, արդեն իսկ խանգարում ես բնականոն իրավիճակից ելնելով իսկ ձևավորմանը։ Այսինքն ես 6 տարեկանային ես կրթական համակարգը, որը հազարավոր տարիներ անընդհատ շարքի ցանելու աշխարհակալության տարբեր մոդելներ են պարտադրում մեզ, իմանալով ինչի համար։ Եվ նորից այդ ազդակների ներքո ենք, բայց երևի թե մեզ ստապությունը պետք է այնպես մեզ պահի, որ կարողանանք իրավիճակը տնօրինել իօգուտ մեզ, ինպաստ, որպեսզի ինչպես Գարբաչով ասեց, կտրեք թթենիները, կտրեցինք, այ քեզ բան։ Ռուսը այնտեղ խմող ալկոհոլիկ է, չէ՞, այդպես։ Մենք պետք է դրա համար կպատասխանենք։ Հիմա ինչ որտեղ նեգրերի խնդիր կա եւ այլ, իրենք ակամա այն սխեման են օգտագործում իրենց համար, մեր մոտ դասագրքերը, որ նայում ես, վիրավորվում է երեխեն, որ այդքան պարզունակ բաներ ես մատուցում իրեն, ինքը ախր առանց ասելու գիտի դա եւ այլ։ Ինչեր է կենսաբանական ձևավորում ավարտում է 7 տարեկան, այսինքն առավելագույնս ազատ թողալու խնդիր կա, եւ 7 տարեկանից հետո ակտիվ ուղղակի սկսում է ակտիվանալ ընդհանրապես, առաջ է մղվում եւ սա առաջի դասարանն է փաստորեն։ Ուրեմն միտք, մարմին եւ հոգի։ Միտք առաջ է մղվում, մարմինը տկարանում է իդեպ եւ ամենաշատ վնասները, տրավմաները, չէ՞, կոտրվածքներ ունենում են այս տարիներին, որովհետեւ միտքը ոչ իրական խնդիրներ ա դնում տիրոջ առաջ։ Ասում ես փոսի վրայով թռի չի կարող թռչի, ընկնում, ջարդվում եւ այլ եւ այլ։ Այսինքն միտք առաջ է ընկնում, որովհետեւ իրավիճակի տերն է, իսկ միտքը երբեք ոչ մի բանի համար պատասխանատու չէ, որովհետեւ միտքը միշտ մասնավոր եւ տեղային պահային խնդիրներ ա լուծում։ Մտածողության խնդիրը մեկ է, իր առաջ խնդիրն ունի եւ լուծի, սա է։ Իսկ ընդհանուրի համար պատասխան է տալիս հոգին, բնականաբար։ Եվ կենսաբանական զարգացում եւ որ դիտում ենք, երկրորդ դասարանում միտքը լի առաջ ընկած, մարմինը առաջանում է, երրորդ դասարանում փաստորեն միտքը ընդհանրապես սկսում է աններդաշնակ գործել մարմնի եւ հատկապես հոգեվորի նկատմամբ։ Եվ որպիսի այդ հավասարակշռությունը հաստատվի եւ արգելակվի միտքը, որը արդեն մտածողությունը օրգան ձևավորվեց, ճանաչումը ձեռք բերեց, ինչ է արվում։
արտանում է բնազների բաժնի վարիչը, սեռական բնազդը, որը արգելակում է մտքին, հոգևորին եւ մարմնին, եւ մարդու մոտ սկսում է խառնակ շփոթ վիճակ ընդհանրապես։ Միտքը դադարում է առաջատար լինել։ Այդ պատճառով 4-րդ, 5-րդ դասարաններում կտրուկ նվազում է գնում հողագնդի վրա առաջադիմության, որովհետև կենսաբանական այդ փոթորիկ է սկսում այդ ժամանակ։ Եվ տարերային վարք, տարերային պահվածք, ասենք չտրամաբանված գործողություններ, ամեն ինչ թվում է թե կարքին է մարդ երեխան, բայց ինչ որ բան կտրտված, կապակցված, այս կարքի դրսևորումներ ունեն։ 5-րդ դասարանի այդ մտքային այդ սանձարձակությունից հետո կենսաբանորեն 6-րդ դասարանում, երբ որ արդեն սեռական համակարգը ձևավորվում է, արթնանալուց հետո սկսում է ձևավորվել կայունանալ եւ հորմոնների այդ նորույթը անընդհատ կենսաբանական փոփոխությունների է բերում մարդուն։ Բնականաբար սկսում է 6-րդ դասարանում արդեն կայունանալ, հավասարակշռվել։ Այդ տարիքում 3, 4, 5, 6 այդ ընթացքում, հատկապես 5-րդում, երբ որ այդ առելի այդ փոթորիկը, որ մարդու մեջ առաջանում է էներգիան, երբ որ ուղղորդում ես 3 ուղղությամբ հավասարապես հոգևոր, մտքային եւ ֆիզիկական, եւ կարողանում ես այդ էներգիան տնորինես ըստ ուղղությունների հավասարապես, 6-րդ դասարանից հետո հրաշալի մարդ հավասարակշռված անձագոյան առաջանում։ Այդ տարիքում բավական է սեռական բնազդին հակուրտ տվեց, ամբողջ կյանքում ինքը ենթարկվելու է այդ բնազդին, դառնում է այդ բնազդի գերին։ Դա միանշանակ։ Այդ տարիքում ասում են, դե թող ինչ սեր, ինչ բան, գերազանցիկ դառնում են գերազանցիկ եւ տկար։ Եվ որպես կանոն կյանքում անհաջողակ։ Այսինքն ստացվում է, որ անհավասարակշռություն, երբ որ խախտում ենք մարմնային ձևավորման, հոգևոր, այսինքն եւ մտքային ձևավորման, այս երեք այդ խմբերը, չէ, առաջանում է շեղում, կարքին, կամ այդ ժամանակ ասում են, դե լավ սպորտով զբաղվի, մարմինը առաջ է ընկնում, իսկ լուրջ, շատ-շատ լավ ընկերներ ունեմ, սպորտսմեն, որոնք պարզ չեն, պարզունակ են, որը տխուր երևույթ է։ Երբ որ գիտեն ինչ որ բան ստացվում է, առաջանում են եւ բնականաբար մտքի եւ հատկապես հոգեվորի խնդիրը հետ է ընկնում։ Այսինքն այդ 3 տարին որոշիչ է ընդհանրապես, թե հետո ինչ անց կունենանք, այսինքն խնդիրը կրթական, հիմա մենք դպրոցում գործ ենք ունենում դաստիարակման, գիտելիքի տրման եւ զարգացման հետ, չէ՞, այդ 3 բաղադրիչը ունենք։ Անց գիտելիք եւ զարգացում։ Հիմա գնահատականային համակարգը այնպես արված, որ դասը գիտի կամ չգիտի։ Բանից պարզվում է, միայն գիտելիքի համար ենք, պետականորեն է այդպես գնահատականային համակարգը։ Եվ ստացվում է, որ մարդու մոտ գիտելիք առաջ մղման, այսինքն մի ծանրացված է միայն գիտելիքի վրա, երբ որ քաղաքացի անձ ձևավորելու խնդիր է կա։ Իդեպ մեր օրյա պատերազմը, ես մասնակից լինելով եւ վկա լինելով ասեմ, որ հաղթեցին ուսուցիչները, տղերքը չէ։ Այն կարգի ոգի էին դրել, այն կարգի գիտելիք եւ այն կարգի մարդ էին ձևավորել, որ այդ 7 միլիոն անասունի պարզապես հաղթեցինք։ Այսինքն հիմա նորից ամբողջ հարցակումը սերնդի նկատմամբ է, դրսի ուժերի, այսինքն սերունդը որակափոխելու, որպեսի, որովհետև մեր սերնդից գլուխ չհանեցին, ի դեպ։ Այսինքն անչափ կարևոր է մեր օրյա, ասենք, վերաբերմունք, թե այս կարողանալու ենք պաշտպանենք այս հրաշավոր, շատ նուրբ նենք, աննկատ, բայց հրաշավոր մեր որակափողության այս գործընթացների ժամանակահատվածում, որովհետև երբ որ նայում դիտարկում ես ինչա կատարվում, ծրագրված
տեսակապոխության են տանում, որպեսի երազենք կատարյալ մարդկանց հանդիպելու և այլ և այլ։ Գնանք Եվրոպա, չգիտեմ ինչ։ Ինչև է, այդ առումով, ես կարծում եմ, որ առանցքային գիտելիքներ ունենալով հանդերձ, այս ամբողջ չէ ծառայեցնել մեր առօրյա մեր խնդիրներին և փորձենք, ասենք, գործնական առումով, տեսնենք ինչ կերպենք իրավիճակը տնորինում և մենք ենք հաղթելու, թե իրենք, իհարկե մենք ենք հաղթելու, չէ։ Եվ առաջանալով տարիքային առանձնահատկությունների դիտարկումը, ես սա անչափ կարևորեցի, որ տեղեկացնեմ հիշեցման կարգով, իմանալով, որ գիտեք, դա, բայց դասական, ակադեմիական գիտությամբ այդպես է մարդու ձևավորումը։ Եվ կամա ակամա կենսաբանությունը առաջնային է, և մենք չենք կարող տեղերը փոխել։ Եվ կամա ակամա այդ օրինաչափությունները իմանալ և բանը, և օգտագործել, ասենք, ընթացքում մեր դասավանդման։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսագանաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած, Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած սպատաղիչ ճանադիր ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսագանաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած, Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած սպատաղիչ ճանադիր ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Բարեցեց բարեկամներ, շարունակում ենք հանդիպումը ուսուցիչների հետ, որը տեղի ունենում Շուշի քաղաք, Շուշի Խաչատուր Աբովյանի անվան դպրոցի դահլիճում։ Ինչ զուգահեռներ կան և հաստատումներ մեր Այուբենի և դասական հոգեբանության գիտության միջև։ Ուրեմն, եվս մի այս կարգի միջակայքային որակներ եմ հատկանշել, որպեսի, ուրեմն, գալիս է նաեք սարգացում է 4-5 շրջված հոգեբանության տարիք, ուղեն համակարգի ձևավորման, ավարտման և գիտակության ակտիվացման տարիք, պաստորեն, 7-11 տարեկանը պաստորեն, ուղեն համակարգի ձևավորման, ավարտման և գիտակության գեր ակտիվության հատված 7-11 և կտրուկ նվազում է գնում 11-14 տարեկանը, կտրուկ անկում է գնում։ Եվ գիտակության անկումային խարնաշպոտային վարքի տարերային դրսևորման հատված։ 14-17 գիտակության կայունացման և կանոնավոր գիտելիքների ձերկբերման այս հոգեբանական այս առանցքը բոլորի համար հաստատում կա անկախ իր ծագման վիճակի և այլ և այլ։ Եվ որ դիտարկում ենք Մեսրոպյան Այբուբենը որպես գաղափարագրերի համակարգ, ունենալով կարգատիվ հաստատուն, որը բնագիտական առումով ասվել է, որ ամբողջ միջուկային ֆիզիկայի օրենքները կան գրված ընդեղ, պարբերական շարքն է այդ կերպ գրված, ամեն մի գաղափարագիր ենթադրում է մեկ տարվա հոգեբանական ընթացք, այսինքն անարարիչ առաջի տարին առարջային տարի, երկրորդը բովանդակային գոյության, չորորդը դատավորած, մեր նկատմամբ դատ ենք այասնում, էլ է, պատժում են այդ մի տարին մեզ, հինգերորդը երկվություն, որը զույգություն է նշանակում, դա առանձին մեկնաբանություն ունի, 6-րդը զորավոր և 7-րդը էյություն է,
այսինքն երրորդ ձայնավորը շարքում բնական ընթացքում, այսինքն 7 տարեկանում մարդու մոտ ձևավորվում են երևույթների էությունները տեսնելու հակումը անընդհատ անվերջորեն։ Դա որը համապատասխանում է առաջի դասարանին։ 8-րդը 8-րդ գաղափարագիր ըն է ըստ հուն կոչվում է ներհայեցում։ Այսինքն համարժեքորեն երկրորդ դասարանում 8 տարեկանում այդ ամբողջ 1 տարվա 7 տարեկան ձեռք բերումները ներ աշխարհում տեղավորելու, դարակավորելու, խմբավորելու այդ կարգի հակվածություն կա ձևավորման ընթացքում։ Երրորդ դասարանում այդ ամբողջը կոչվում է թագավորած, այսինքն մի անձնյա տնօրինելու խնդիր առաջանում։ Հիմա երբ որ ես կերպ հոգեբանական վարքը նայենք, դիտենք, չէ, դասարաններում ըստ տարիների, տարիքային առանձնահատկության, այս ամբողջը հստակ դրսևորվում է։ Եվ 4-րդ դասարանում դատավորած, 5-րդում երկվություն, 6-րդում զորավոր եւ 7-րդում էությունները։ Էյություն։ Ու պատահական չի, որ բնագիտությունը հատկապես այդ տարիքից է տրվում, որովհետեւ փորձնական մարդիկ դուրս տեսել են, որ դիտարկումներով վիճակագրորեն, որ այդ տարիքում մարդու հակումները երևույթի էությունների մեջ խորանալու, հատկապես 7-րդ դասարանի տարիքում է դա եւ այլեւ։ Այսինքն Այբուբենային Այբուբենը որպես գաղափարագրերի համակարգ նաեւ ուղենիշ է, թե տվյալ սերնդի, տվյալ տարիքի մարդը, աշակերտը հոգեբանական ինչ պահանջարկ ունի ձևավորման որ խնդիրների մեջ է ինքը, ընթացքում է, եւ ինչ պետք է պահանջել կամ ինչ կերպ մոտենալ իրեն, ինչ կերպ կրթել։ Միջոցի մեթոդի, մեթոդ բառը ասեմ, որ ոնց որ թե հայերեն չի, չգիտեմ։ Հա, այսինքն ապշելու կարևոր է, որ այս զուգահեռները եւ բնագիտական ճանաչումը եւ Այբենային գաղափարագրային իմաստները նույնական են։ Այսինքն իդեմ ես Այբենի, մենք մեր ձեռքի տակ ունենք մի բանը, հզոր, ընկեր, հուշարար եւ օգնական եւ դասատու վարժապետ մեզ համար, որը մեզ ուղղորդում է, որ այս սերնդի հետ ինչ կերպ վերաբերել, մյուսի հետ ոնց, մյուսի հետ ոնց։ Ուրեմն կա նաև ավելի խորքային իմացություն, անձը, տվյալ սերունդը կոնկրետության մեջ ճանաչելու, ով է ինքը, ինչի համար է, ինչ հակումներ ունի։ Օրինակ Լենինը ըստ Այբենային համակարգի կոչում է նազովրեցի համայնի, դատավոր համայնի, հանրույթին պատժելու եւ դատելու եւ պատժելու համար կոչված անձնավորություն, իսկ իր ծննդյան տվյալներով։ Եվ Կոմիտասը կոչում է ոգեշուչ Հիսուս։ Թումանյանը նմանապես հասակակից էին իրենք։ Այսինքն դիտարկելով պատմական պատմության մեջ հետ թողած անձանց նկատմամբ օգտագործել կիրառելով Այբենային ճանաչումը մարդկային հոգետեսակի, հստակ օրինաչափություն է կա եւ հստակ համապատասխանում է ամբողջը։ Եվ նախորդ եթերներում խոսվել է, որ միակ ազգն ենք եւ միակ լեզուն է, որ մարդը մարդուն դիտում է որպես հոգի։ 36 հոգով զրուց էին կանում, 5 հոգով հաց էին կուտում, 6 հոգով խաղում էինք, հոգիները խաղ ենք ներկայացնում, պատկերացրեք ինչ։ Որից այլ լեզվում մարդը որպես հոգի չի դիտվում։ Եվ մեր Այբենի մեջ յուրաքանչյուր մարդու հոգու տեսակ գրված է։ Սա տարընթերցման մի առիթ կունենանք զրուցելու, ինչ կերպ կարդալ, ինչ կերպ ճանաչել ինքներդ ձեզ, աշակերտին, երեխային եւ օրինաչափություններ դիտել են հատկապես փորձառու ուսուցիչները, որ գիտելիքը նույնն է, դասագիրքը նույնն է։ Գալիս է մի սերուն, ահա որ աշխատասեր, բայց ոչինչ չի ստացվում։ Շատ աշխատասեր, ոչինչ չի ստացվում։ Գալիս է մի ուրիշ սերունդ, մի ամբողջ սերունդի բնութագիր, ոչինչ չի անում, բայց կես խոսքից իմանում է, այսինքն խնդիր չունի ինքը սովորելու կամ կրթվելու։ Գալիս է մի ամբողջ սերունդ, էլի նոն սերունդ, ծույլ, ես աշխարհը տանեմ, իրեն հետ չի հետաքրքրվում։ Այսինքն
պայմանները նույնն են, բայց մի սերունդների բնութագրեր կա։ Եվ այդ ամբողջը ճանաչելու ամբողջ այդ հնարավորությունները տալիս ընձեռում է մեր հրաշք Այբուբենը։ Ուրեմն գործնական կիրառական ինչ հնարավորություններ ունենք օգտագործելու մեր կրթական, ուրեմն գործ ունենք աշակերտի հետ։ Որպես կանոն, որից աշակերտի արմատը, տակրին և բունը իր ընտանիքում է, ուզենանք փոխենք, չենք կարող։ Այսինքն մեր խնդիրը այդ բնի վրա ինչ-որ ծլարձակումներ ճյուղեր տալու խնդիրն է, հաստատուն հիմքը ինքը ունի, անկախ գնահատական է, անկախ մեկնաբանության, բացական, դրական, որևից է։ Այսինքն մեզ տրվում է այդ հետոն այդ բնի վրա կառուցելու։ Եվ ինչ կերպ մոտենալ։ Մի ուսուցիչ է միջին թվով երևի թե մի 120-140 աշակերտի հետ միջին թիվ եմ ասում, առնչվում է։ Այսինքն 100 միջին թիվ 100 մարդ վերցնենք, 100 մարդու հետ հարաբերվել, առնչվել և երբ որ յուրաքանչյուր մարդ եզակի է աշակերտ և առանձնահատկությունները իմանալ, դա տեսականորեն հնարավոր չի, երևի թե։ Այսինքն ստացվում է, որ հարկավոր է փնտրել այն, ինչ որ ընդհանրական է բոլորի համար։ Տակը մնա առանձնահատկությունները։ Բավական է առանձնահատկության հետևից գնացինք, խճճվելու ենք, երեխեն մեզնից չի գլուխանելու մենք իրենից։ Սա հոգեբանության տեսանկյունից հարցին մոտենալու։ Եվ ինչ կերպ բժիշկը և հիվանդը հիվանդության դեմ են, մի կողմից են աշխատում, վերաբերվում և երկուսն էլ խնդիր ունեն է ցավից ազատվելու։ Հիմա ցավոք սրտի երևի այլ համակարգ չկա, ուսուցիչ աշակերտ դրանք հակառակ կողմից են հանդես գալիս։ Կա մի խրամատ, այդ խրամատում թվանշան և այն կողմ ուսուցիչ, այս կողմը աշակերտ։ Եվ անընդհատ այդ հակասության այդ համակարգը գործում է։ Այսինքն առաջնային այդ գնահատականային համակարգը, որը հոգեբանորեն ակամա բևեռացում առաջացնում։ Եվ հոգեբանորեն ես համալսարանային կենսափորձ ունեմ դասախոսությունների, բայց տարական դասարանների 2 տարվա փորձ ունենել վաղ տարիքում, ավելի հիմա հետո արցախյան, շուշիի հատկապես աշակերտների այս որակական բազմազանությունը միջինացված չէ, էլի, միջինացված շերտ չես գտնի։ Ծայրահեղությունների և այս ամբողջին դասատու լինել, կրթել, մարդ, գիտելիք տալ և զարգացնել, շատ բարդ խնդիր է, ինչը առաջին հայացքից անլուծելի իրոք։ Բայց իրավիճակը կա և հարցից դուրս գալու և կարծում եմ, թե հոգեբանական տեսանկյունից կայնում է հետևյալում, որ անընդհատ արձանագրել ընդհանրական արժեքներ, որը կա բոլորի մեջ։ Եվ այնպես է անել, որ այդ գիտելիք չունենալը ոչ թե վիրավորանք դիտվի, այլ դիտվի որպես հիվանդություն, պակասման, որ ուսուցիչ խնդիր ունի լրացնելուտը։ Հոգեբանական հետաքրի վիճակա, եվ որ երեխեն նստում է համակարգիչի դիմաց, ինքը անգրագետա, չգիտի մեքենան, ինքը չի վիրավորվում, ինքը հասկանում է, որ ինքը չգիտի, բայց եվ որ ուսուցիչն է տեղը ցույց տալիս անգիտության, մի անգամից ինքնասիրությունն է տեղից շարժվում, եւ ուսուցիչը մի անգամից դառնում է աշակերտի համար հոգեբանորը անընդունելի, որովհետև ինքը գիտի, որ ինքը չգիտի։ Այսինքն, որից է մարդու, եւ որ ինչ որ պակաս բաց տեղ տեսնում ես եւ ասում ես նորմալ մարդ լինելով, ինքը խորշում է քեզնից, շատ քիչ մարդ կա, որ ուրախանում է նման վիճակից։ Այդպես է մեր հոգեկերտվածքը, ցավոք սրտի։ Հիմա կամա ուսուցիչը հայտնվում է այդ վիճակում, որ բացահայտելու իր դատարկությունը, այսինքն երեխայությունը, իսկ ինչ-ինչ պատճառով բազմազան են և բոլորի մոտ էգոն առաջնային է, և այդ ուսուցիչը սկսում է իրենց խանգարել, վնասել։ Եվ բնականաբար, եթե նույնական խնդիր չունեցան հիվանդ բժիշկ հարաբերության նման,
Այդ գիտելիքը բացառվում է իր ուղեղի մեջ մտցնը։ Բավականին լուրջ երեխեք կան, ես շփվում եմ, իրենց հետ հիմա եւ կոմպլեքսավորված են, ինձ ասում են, բա մենք ասենք 90-ական թվականների սերունդն ենք։ Ասում եմ երեխեք, ամբողջ աշխարհը շարժել են ոչ ապահով ընտանիքից եղած տղեր, մարդիկ, որ նստել գիտություն այդ վիճակից իրենց նմաններին փրկելու ուղղությամբ են իրենց կյանքը տնորինել եւ հիմա ասում եմ նաեւ ուսուցիչները որպեսզի դուք կարողանաք որակի գալ եւ կյանքում պետք է ինքներդ ձեզ ուսուցչին ոչ միաշակերտ չի օգնել չել օգնել բայց մարդու այդ մասնագիտության այդ տեսակը կոչված է ձեզ իսկ որակի բերելու ինչևէ բավականին բարդ խնդիր է դարված։ Մենք փորձենք դիտարկենք ինչա կատարվում ընտանիքում փաստորեն։ Ընտանեկան այդ կենսաբանական կապը այնքան հզոր է հատկապես Արցախյան միջավայրում։ Հատկապես երբ որ դրանք ավանդույթների են վերածված, սովորույթների տվյալ ընտանիքում։ Դրանից փոկել, ազատել, որովհետև հաստատ տեսնում ես, որ դրանք խանգարում են իրեն։ Բավականին բարդ խնդիր է։ Եվ առաջանակ տեսնենք ինչ ազդակներ են ազդում։ Ընտանիք, ընկերներ, հասարակություն, սիրած էակ, տարիքային առանձնահատկություններ եւ լրատվություն։ Մեկ էլ ուսուցիչը հայտնվում է այս աշակերտների, դասարանի աշակերտների եւ ամբողջ այդ ազդակների բազմազանության առանցքում։ Ինքը կտրում է բոլ այդ ամբողջ ազդակներից այդ պահին։ Մտավ դասարան, այնտեղ ընտանեկան ազդեցություն, այդ բոլոր ազդակների աղբյուրներ, որոնք կան, ինքը ամբողջը վերցնում է իր վրա։ Բնականաբար, ինչ կարգի վարկ, ինչ վերաբերմունք ունեն ամեն մի նշված ազդման աղբյուրի նկատմամբ, ամբողջ այդ հարվածների բազմազանությունը կրում է ուսուցիչը իր վրա։ Դրան գումարած աշակերտի ներքն աշխարից եկող ազդակներն են։ Բացի արտաքին ազդակների ու այդ աշակերտի միջտորմ լինելը, այդ երեխու առողջական վիճակը, հոգեկան վիճակը, մտավոր վիճակը, ուսուցիչը ակամա հայտնվում է, ուզիչ ուզի, անձնավորված, ուսուցիչ աշակերտ, ուսուցիչ դասարան, ուսուցիչ աշակերտ այս հարաբերությունների հատվածում ու ամբողջ այդ բեռը ընկնում է անձի վրա, ուսուցչի վրա։ Դրան էլ ինչև, այդ չմանացնենք, ասենք առօրյա կյանքում ինչ է կատարվում, ոնց են վերաբերվում ուսուցչի հետ եւ այլ եւ այլ։ Այսինք ուսուցչի խնդիրն է հիմա այս վիճակից դուրս գալ եւ մեկ խնդիր ունենք դեռևս գիտելիքը մտցնել, մատուցել եւ դաստիարակել։ Եվ փորձել այդ ամբողջ այնպես անել, որ այդ տեսակը զարգանա, որակի գա, որակափոխման ենթարկվի մեր նշված Սայերդարյանի հրաշք այդ քարաստիճան համակարգի, ինչի որ ներկայացվեց։ Զգացականից, որ գնամ գիտակցական, մտավոր, հետո հոգևոր։ Մարդու մոտ երեք բաղադրիչ է՝ մարմին, կարմիր, մանուշակագույն միտք եւ շրջափակող հոգի։ Երեք բաղադրիչ են։ Որևից արտաքին ազդակ միանգամից մարմնային ազդեցություն է թողում։ Ազդակները ուղիղ մարմնին են գալիս, հետո են վերածվում մտքի, հետո նոր տարածվում հոգու հետ կամ երկոցուն կա կամ չկա։ Այսինքն ստացվում է, որ որևից է արտաքին ազդակ գալիս է մարմնին, մարմնից անցնում է միտք մարմին երկոցության, եւ եթե այս երկոցության մեջ հոգևոր որևից մի բան կա, նոր հոգևոր այդ դաշտը, որը ձվաձև է, դա էներգիայի դաշտ է, որը նոր այդ արժեքները վերցնում է։ Այսինքն անընդհատ գործում է երաստիճան համակարգը մեր պարագայում։ Ինչ անել նման դեպքում, երբ որ ազդակները բազմազան են, երբ որ ուսուցչի առաջ դրված է խնդիր, մեր առաջ դրված է խնդիր, գեր խնդիր է դրված այս պայմաններում, իդեր, որտեղ ոչինչ մեր օգտին եւ մեր կողքից չի։ Միանշանակ ծնողները մյուս խրամատից են խոսում, երեխեքը էլի իրենց
ձեռնտու է մյուս հրամատից են խոսում եւ պետությունը խնդիր ունի դրած որ հարցը կարգավորվի, չէ՞։ Ինչպես անել դա։ Ուրեմն փոքր կոլեկտիվներում, փոքր դասարաններում, մինչև 9 աշակերտ ունեցող, այնտեղ գործում է ընտանեկան օրենքները։ Առանձնակի հզոր են։ Դասարանում էլ շատ հզոր են եւ ընտանեկում գործող օրինաչափություններից չես կարող ազատագրել, ասինքն ուսուցիչ այդ պարագայում գործ ունի ընտանիքի ծնողների հետ գործ ունի միջավայրի։ Ինից բարձր տարիքի պարագայում, քանակի պարագայում արդեն ձեռք են բերում փոքր համայնքի հասարակության հատկանիշեր են ձեռք բերում եւ արդեն մեկ-մեկու հետ որոշակի հոգեդաշտ է առաջանում, դա արդեն օգնում է այն ընտանեկան այդ ազդակներից ազդակների թուլացնելու եւ այլ եւ այլ։ Այսինքն թվում է թե փոքր քիչ աշակերտ ունեցող դասարաններ ավելի հեշտ է, չէ՞, այն որ ասում են հեշտ է անձնավորած աշխատել, ընդհակառակը, որովհետեւ հասակակիցների քանակը հնարավորություն ան ձեռում, որ ընտանեկան այդ կապող կենսաբանական պարտադրող այդ ազդակներից ազատագրվի։ Դա իր հետ իհարկե քանակը ուրույն բարդություններ առաջացնում, բայց դրանք այլ լուծումներ ունեն։ Հիմա բոլոր դեպքերում մեզ թե փոքր դասարանում գործում է, մենք անընդհատ օգտագործում ենք հայրենիք հասկացությունը, որովհետև դա ընդհանրական արժեք է։ Այսինքն բավական է բոլորը տեսան, որ այդ հայրենիքից մի կտոր ինքն էլ ունի, այդ դավանանքից մի կտոր ինքն էլ ունի, այն զոհված բարեկամ ինքն էլ ունի, այսինքն այն ընդհանրական արժեքներով մոտենալը հարցի միակ լուծումն է, դա ես կարծում եմ, որ այդպես է։ Այսինքն հարցերի մոտենալու, գիտելիք մատուցելու համար նախապատրաստել, չվիրավորել անձը, որովհետև բավականին զգայուն են, բավականին երեխեք, որովհետև միանգամից իրենց եսը պահպանում են, որպեսզի չիմանան մեջ ինչ կա, չկա։ Գիտելիքը տալիս է, չի կարողանում միանգամից եսն է պաշտպանում եւ այլ պատճառներ է գտնում, որովհետև այդ չիմացությունը չկարողանալ իրեն բերում է հոգեբանական արգելակման։ Այսինքն կա հաստատուններ, հաստատունները որոնք են, որ երեխեն ինքը գիտի, որ ինքը մեծանալու է եւ կյանքում փնտրում է իր հետոյի նմանը, ում պետք է մոտավոր, ով պետք է դառնա, որովհետեւ ինքը գիտի, կենսաբանորեն ընդանում է, ինքը պետք է ապրի, մեծանա եւ ով պետք է դառնա, ինքը նմանակման սկզբունքով է գործում։ Եվ այսինքն սա հաստատուններից մեկն է։ Հաստատուն երկրորդ՝ ընդհանրական արժեքները բոլորն են ընդունում, անկախ իր կատարելության։ Երրորդ հաստատունը՝ ուսուցիչ աշակերտ հարաբերությունների մեջ պետք է, ասենք, առաջնային լինի, որ երբեք ուսուցչին որպես գնահատող չդիտվի։ Այսինքն խրամատի նույն կողմը հայտնում, ոչ թե հակառակ։ Բավականին բարդ խնդիր է դրված եւ կոնկրետության մեջ, ասենք, այլապես աննարին է, աննարին, ասենք, կրթել, սովորեցնել եւ այլ եւ այլ։ Ուրեմն տարիքային առանձնահատկությունները, ակադեմիական հոգեբանության ճանաչումը, մեր Այբենային հրաշք Այբենից բխեցված մարդաբանական համակարգը մեզ հնարություն է ընձեռում որևիցե իրավիճակում գտնել եւ հարցերին լուծում տալ կրթական համակարգում, հատկապես մեթոդաբանական առումով։ Իմանալու որ մեծ կենսափորձ ունեք, այս ամբողջը հիմնականում գիտեիք կենսափորձով եւ այլ եւ այլ, ես մի քանի համոզված եմ, մի քանի ճանաչողական գիտական, ասենք, արժեք ներկայացնող ուսումնասիրման արդյունք որպես այդպեսին, ասի ես իմ խնդիրը ընդհանուր այդ դաշտում գործընթացների մեջ ներկայացնեմ այդ համատեքստում, որպեսի
ընթացքում կարողանանք դրանքը ձեռնարկի վերածել կամ եթե կամ անձս կամ հաղորդաշարը պաստորեն ծայրացնենք մեր շատ բարդ եւ պատասխանատու եւ այս մի պատերազմն էլ փորձենք մենք ուսուցիչներս հաղթենք հա բարեկամներ արարիչ Բովանդակ գոյության դատավոր երկնքի զորավոր էությունս տուն հագավոր ժամանակաց իրաց լուսո խավարի ծված կենսականաց համայնի ձայն հողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ չարյած սպատաղի ճանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի Oh.